գործընկերներից հետ քննարկելով եկել եմ այն եզրակացության, որ այս փուլում 3000 ապատիկը եւ 6000 ապատիկը բավարար չափ է, որով դատարանը կարող է որոշում կայացնել, իդեպ նշեմ առիթից օգտվելով, որ խոսքը գնում է մինչև այդ թվերը։ Ամբողջովին կլուծի այդ խնդիրը, այսինքն դրանից հետո այլևս ոչ ոք չի վիրավորի, թե հնարավոր է, որ ասենք մարդ լինի, որ անդադար այդ գումարը վճարի եւ վիրավորի, դե շարունակ, ինչքան գումար ունի, դրա համապատասխան վիրավորի։ Իհարկե, ինչքան գումար ունի, դրա համապատասխան կվիրավորի։ Պետության առջև խնդիրները այս մասով փոխվել են, նույնական չեն, բայց ամեն դեպքում մենք հաշվի առնելով այս ամենը, նաև գործնականում կիրառող չափերը, որը սովորաբար 50-ից 150 հազար դրամ է, մենք առաջարկում ենք աշխատ բարձր սահմանել, սահմանափակվել մինչև 2 միլիոն վիրավորանքի դեպքում և զրպարտության դեպքում մինչև 3 միլիոն։ Մենք ունենք վիճակագրություն գործող կարգավորումների պարագայում, քանի գործ ունենք, որի դեպքում առավելագույն շեմա դատարանի կողմից բռնագանձվել այն է 1 միլիոն կամ 2 միլիոն դրամ։ Այդ առավելագույն շեմերը գրեթե չի կիրառվում։ Չէ, ինչ-որ մի փուլում նախկինում կիրառվել է, ինչ-որ մի փուլում, բայց ամանդական դատարանի այդ որոշումից հետո դատարանները սկսել են չկիրառել։ Այսինքն հիմա ես տենց դեպքեր հիմա չգիտեմ վերջին ժամանակներ։ Ես չեմ կարծում, որ ճիշտ է խոսքի ազատությունը շփոթել լկտիության և վարձու զրպարտության հետ, և նաև ընդհանրապես որպես քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ, կառավարության ներկայացուցիչին կոչ եմ անում գիտակցել իրավիճակը և հասկանալ, որ թշա վերաբերմունքը այլևս անընդհանուր է։ Կառավարության ներկայացուցիչը նույնիսկ չի հիշում, որ կառավարության ղեկավարը, նկատի ունեմ այս պարագայում Տիգրան Ավինյանին, ղեկավարներից մեկին, հայցը ներկայացրել և հաղթել է։ Առավելագույն շեմ չի կիրառվել, որպեսզի հստակություն լինի, խոսքը զրպարտության մասին է և 2 միլիոնից 1 միլիոնն է կիրառվել, և դա մեր եթե և այդ գործից ոչ թե որ չեմ հիշում, եւ այդ գործին դետալային տիրապետում եմ էլ, և դրա հանգամանքները այլ են եղել։ Այդ դեպքում հարց եմ տալիս, եթե չի փոխել, բխեք 2 միլիոն առաջարկում և 3 անգամ ավել, ասեք համաձայն չենք, եկեք վերանանք անձնական, մասնագիտական թեմաները քննարկելուց և ժամավաճառությամբ չզբաղվել։ Սա հանրային շահին վերաբերող հարց է, և որևէ դուք նշել եք, ես գործում եմ, մենք չենք գնա։ Պարոն Սիմոնյան, ես արձագանքել եմ ձեր ասացին, որ գործից տեղյակ չէ, ես էլ ասում եմ այդ գործին տիրապետում եմ անգամ դետալային, որի բայց իմ իրավազարությունների մեջ չի մտնում, բայց այդ գործից հատուկ տեղյակ եմ, այդ դրա մասնախոս։